26-ից 62% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16-ը։ Հարգելի գործընկերներ, ես փորձեմ մնացած հատվածում ավելի արագ ներկայացնել, ուզում եմ սոցիալական կենսաթոշակների խնդրին անդրադառնալ, 2022 թվականին ընթացքում կայացրած որոշումների արդյունքում կենսաթոշակները մի քանի երկու անգամ բարձրացել են, երկու անգամ, 1 հունվարին, երբ որ կենսաթոշակը եւ սեպտեմբերին է բարձրացել, եւ միջին կենսաթոշակը դարձել է 46200 դրամ, 43500 դրամի փոխարեն, իսկ նվազագույն կենսաթոշակը 31600 դրամ, 26500 դրամի փոխարեն։ Ծերության, հաշմանդամության եւ կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափը դարձել է 31600 դրամ, 26500 դրամի փոխարեն։ Բարձրացումների շնորհիվ աճել է նվազագույն կենսաթոշակի եւ պարենային զամբյուղի արժեքի հարաբերակցությունը, կազմելով 76% 2018-ի 66%-ի փոխարեն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2023 թվականի հուլիսի 1-ից եւս 1 կենսաթոշակի ավելացում մենք կունենանք Հայաստանի Հանրապետությունում, եւ նաեւ այս առումով պակաս կարեւոր չեմ համարում թոշակառուներին անկանխիկ առևտրի դեպքում հետ վճարի համակարգը, որը էլի այսօր մենք տեսեք, մեկնարկից սա այն ծրագիրն է, երբ որ կենսաթոշակառուները անկանխիկ են առևտուր իրականացնում բանկային քարտով եւ որոշակի տոկոս իրենք հետ վճար են ստանում, եւ ուզում եմ ասել, որ ասենք ապրիլի դրությամբ 1 քաղաքացուն տրվող հետ վճարը միջինում եղել է 3140 դրամ։ Սա մոտավորապես այդքանով էլ միջինում թոշակը բարձրացրել ենք, հիմա մոտավորապես այդքան էլ կբարձրացնենք, եւ դրա արդյունքում մի քիչ էլ կբարձրանա հետ վճարը, եւ արդյունքում մենք կունենանք թոշակի բավականին շոշափելի բարձրացում, եւ մեր քաղաքականությունը այս առումով իհարկե շարունակվելու է։ Իհարկե թոշակների բարձրացման չափը մեզ բնականաբար չի բավարարում, բայց նաեւ երբ որ ընդհանրիկ եւ կապիտալ ծախսերի մասին են խոսում, պետք է մի բան արձանագրենք, որ թոշակառուները այսօր մեր երկրի ամենամեծ սոցիալական շերտերից մեկն են, եւ 560,000-ի կարգի թոշակառու մենք ունենք, եւ Հայաստանի Հանրապետությունում նույնիսկ այդքան բարձրացումներից հետո աշխատում է ընդհանեն 710,000 մարդ։ Այսինքն սա շատ կարևոր է, այս հարաբերակցությունը մենք պետք է հասկանանք, որտեվ այս աշխատող 710,000-ի ստեղծած արդյունքից է կախված, թե ինչքան թոշակ են ստանում թոշակառուները։ Էլ չեմ ասում, մոտ 90,000 ընտանիք էլ նպաստառու է։ Այդ 90,000 ընտանիքում կամ մարդիկ ակնհայտորեն, ովքեր աշխատունակ են, բայց գուցե նաև մեր սխալ քաղաքականությունների հետևանքով չեն աշխատում կամ չեն ուզում աշխատել։ Այսօր նաև ես ասեմ, որ տարբեր մարզային այցելություններ, նաև շին հրապարակներում լինելով կամ տարբեր ընկերությունների հետ շփվելով, այսօր հստակ Հայաստանում աշխատուժի պակաս կա, եւ մենք սա պետք է արձանագրենք, եւ նաև հարգելի գործընկերներ, նաև խորհրդարանի աջակցությունն եմ ակնկալում մեր սոցիալական քաղաքականությունների բարեփոխումների ճանապարհին, որպեսզի մենք կարողանանք հնարավորինս արդար սոցիալական համակարգ ունենալ երկրում, որովհետև կարծում եմ, որ մեր նպատակը եւ նպատակակետը եւ մարտավարական եւ ռազմավարական պետք է լինի հետեւյալը, որ քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում պետք է լավ ապրի, եւ նրա բարեկեցության մակարդակը պետք է շարունակաբար բարձրանա, եւ սրա միակ ճանապարհը աշխատանքն է։ 2022 թվականի տվյալներից հիշարժան ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք 2022 թվականի մայիսին Արբանյակ արձակեցինք տիեզերք, եւ սա շատ կարեւոր սիմվոլիկ եւ պատմական իրադարձություն է, եւ այժմ մենք աշխատում ենք, որպեսզի այդ արբանյակների կառավարման ամբողջական ենթակառուցվածքները
տեղափոխվեն Հայաստանի Հանրապետություն եւ այդ գործընթացը, եթե ես ճիշտ եմ հասկանում, իրականում է ըստ նախատեսվածի, փոքր ձգձգումներ կարող են լինել, բայց մեծ հաշվով ամեն ինչ ըստ պլանի է տեղի ունենում։ Նաև ուզում եմ ընդգծել էլեկտրաէներգիայի շուկայի ազատականացման փաստը, որը նույնպես կարևորագույն ինստիտուցիոնալ բարեփոխում է։ Այսօր ցանկացած սպառող կարող է էլեկտրաէներգիա գնել ցանկացած արտադրողից, նախկինում այդպես չէր։ Էլեկտրաէներգիա հնարավոր էր գնել միայն հեծից եւ ուրիշ ֆիքսված գնով եւ ուրիշ ոչ մի կերպ։ Հիմա արտադրողները կարող են, ասենք, գնալ եւ հիդրոէլեկտրակայանի հետ պայմանավորվել էլեկտրաէներգիայի մատակարարում եւ գին եւ երկարաժամկետ ռազմավարական գործընկերություն։ Եվ սա շատ կարևոր է, նաև ինքնավար կայաններն են շատ մեծ տեմպերով աճում, դրանք մասնավոր հատվածում իրականացվող ներդրումներն են եւ սա նույնպես շատ կարևոր ինստիտուցիոնալ բարեփոխում է։ Մեր տնտեսության մեջ ամենամեծ խնդիրը մենք ունենք գյուղատնտեսության մեջ, որովհետեւ մենք 2022 թվականին անկում ենք արձանագրել 0.7%-ի գյուղատնտեսության ոլորտում։ Եվ ես ուզում եմ հետևյալը ասեմ, մենք գյուղատնտեսության անկումը կանգնեցնելու եւ զարգացման հարթակ դուրս գալու մի տարբերակ ունենք, պետք է ինտենսիվ գյուղատնտեսությունը զարգանա, որովհետեւ հիմա ավանդական գյուղատնտեսությունը, ելի ուզում եմ ասել, ապագա չունի, որովհետև առուներով, փոքր գետերով այգիներ ոռոգելու հեռանկարը այլևս սահմանափակ է, որովհետև գլոբալ ջերմացման պայմաններում ջուր նախկինի չափով չի լինելու։ Եվ հետևաբար պետք է անցնել ինտենսիվ այգի գործության, երբ որ կաթիլային ոռոգման ճանապարհով եւ այլ անձրևացման եւ այլն, նույն ջրականակով մենք պետք է ոռոգենք 10 անգամ ավելի շատ տարածություններ։ Նույնը ուզում եմ նաեւ անասնապահության կուլտուրային անդրադառնամ այդ առումով, իհարկե հիմա շատ են խոսում կաթի գնի հետ կապված, բայց մեր դիտարկումները ցույց են տալիս, որ նույն խելացի անասնագոմերում ժամանակակից ձևերով արտադրված կաթը մթերման հետ կապված մեծ պրոբլեմներ չունի, որովհետև կաթի ի վերջո գինը կապված է նաև կաթի որակի հետ, որովհետև կան միջազգայինորեն ընդունված ստանդարտներ, որ կաթը պետք է գործարան հասնի, օրինակ +4 աստիճան ջերմաստիճանի պայմաններում, և պետք է կաթը կթվելու ընթացքում ոչ մի մարդու հետ կոնտակտ չունենա, այսինքն գործիքներով են իրականացնում, և մենք այս բոլոր ուղություններով զարգացման մոտ 13 ծրագիր ունենք գյուղատնտեսության ոլորտում։ Բայց նաև պիտի լավ լուր ասեմ, հիշում եք, որ նախընտրական ծրագրով մենք պարտավորվել ենք, որ տարեկան 1000 հեկտար ինտենսիվ այգի հիմնադրենք Հայաստանի Հանրապետությունում, այսինքն աջակցենք 2022 թվականի արդյունքներով 2450 հեկտար ինտենսիվ այգի տնկելու վերաբերյալ պայմանագիր են ստորագրվել, և այս տարվա ընթացքում այդ այգիները կստեղծվեն։ Գյուղատնտեսության հեռանկարը սա է, այն հին ծառով, հին դաշտով, հին ոռոգումով մենք ստանալու ենք ավելի ու ավելի քիչ բերք, սա եկեք արձանագրենք, որովհետև ջուրը չի հերիքելու, որակը այն չի լինելու, ինքնարժեք են ավելի բարձր լինելու, քան հնարավոր շահութաբերությունը, և նաև պատգամավոր մեր գործընկերների աջակցությունն եմ ակնկալում, որպեսզի այս մասին բավարար չափով մեր քաղաքացիների հետ զրույց ունենանք։